այս 28-ը մեզ համար շատ կարևոր տոն է եւ նաեւ այն նշանակությունը ունի մեզ համար, որ պատահական չի, որ հիմա էլ մենք հերթական սարդարապատի առաջ ենք կանգնած, մեզ համար շատ հատկանշական է, որ մենք այսօր հավաքվել ենք մի տեղ, մի վայրում, որտեղ որ հաղթանակներ են կերտվել, և շատ կարևոր է, որ այդ հաղթանակները այս ժողովուրդը միշտ տոնի, և այդ հաղթանակների կարիքը մեր ժողովուրդը ունի։ Ես կարծում եմ, որ նոր հաղթանակներ լինելու են, և այսօր էլ երեկվանից ավելի շուտ սկսած հարյուրավոր, հազարավոր մարդիկ գիշերել են այստեղ, այս վայրում, ցույց տալու, որ իրենք տեր են իրենց հայրենիքին, իրենց հիշողությունը, հիշողությանը, պատմական հիշողությանը, և որևէ մի կերպ չեն կարող հաշտ լինել այն իրականության հետ, որը որ հրամցվում է։ Այստեղ մեր արցախցի քույր եղբայրներն են, որոնք որ երկար զրույցներ են ունեցել գիշեր իրենց հետ, մեր մտածմունքները, նաև մեր ցանկություններն ու մեր նպատակները, նաև Սարդարապատից սկսելով, նաև Արցախ հետ վերադառնալու տեսիլքով։ Չկա Հայաստանի Հանրապետություն առանց Արցախի, չկա Հայաստանի Հանրապետություն առանց Տավուշի, դա միասնական, այսպես ասած, հայկական հարց է, և պատահական չէ, որ մենք քայլելով Տավուշից եկել ենք այստեղ, իսկ մեր քույր եղբայրները, որոնք որ բռնի տեղահանվել են Արցախից, ենթարկվել էթնիկ զտումների, իրենք էլ են այստեղ մեզ հետ, և մենք միասնական մեր պայքարով, և մենք միասնական մեր, այսպես ասած, համառությամբ և երջանկերով կարողանալու ենք այնպես անել, որ հաղթանակներ դեռ լինեն Հայաստանի Հանրապետությունում, և մեր ժողովուրդը դեռ հաղթանակներ կտոնի։ Սարդարապատը դա նաև մի օրինակ էր, երբ հայ ժողովուրդը միասնական կամ վճռականություն դրսևորելու պարագայում կարող է հաղթանակ տոնել ոչ միայն իրեն հավասար, այլ մի քանի անգամ գերազանցող ճշնամական ուժերի նկատմամբ, և ամբողջ աշխարհին ցույց տալ, որ հայ զինվորը, հայ մարդիկը աշխարհի լավագույն զինվորն ու մարդիկն է, եթե իրեն առաջնորդում են մարդիկ, որոնք որ և դրա կարողություններն ունեն, և մարդիկ, որոնք որ այդ հայրենասիրությունն ու հայրենատիրությունն ունեն, այսինքն առյուծ առաջնորդի դեպքում, ճիշտ առաջնորդի դեպքում մենք պարտվելու որևէ մի տարբերակ չունենք, մենք ունենք միայն հաղթելու տարբերակ, և այդ իմաստով նույնպես Սարդարապատում մեր նաև առաջնորդները, մեր զորահրամանատարները ցույց են տվել, որ կարող են լինել աշխարհի ամենալավագույն զորահրամանատարներն ու մարդիկները։ Տենց աչյան Եռաբլուր գնալուց առաջ մաքրվում են Եռաբլուրի բոլոր այսպես շրջակայքում գտնվող խոչընդոտները, մարդիկ, որոնք որ ես էլ մի քանի անգամ Եռաբլուրում մեր հերոսացին ծնողների հետ մասնակցել եմ այդ միջոցառումներին, և տեսել եմ, որ ամենայն դեպս, եթե համատությունները անցկացնենք, առավոտ 5-ից սկսվում էր օպերացիան, այսպես կոչված բերետների, և գալիս էին բիրտ ուշքի արելով հեռացնում, և կեղծ գալիս էր, ծնկի գալիս այն մարդկանց հեռացնելով, որը որ հերոսացին ծնողներին հեռացնելով ինքը գալիս կեղծ ծնկի էր գալիս, հիմա էլ մտածում ենք, որ այս գիշեր էլ կիրականացվի այդ օպերացիան, բայց արդեն ժամը արդեն 7-ից 15 րոպե պակաս, միջև էս պահ չի եկել, և գիշերն էլ էլի H1-ի ինչ-որ այստեղ կար նաև որոշակի տեխնիկա, այդ տեխնիկան էլ գիշերը հանեցին, ենթադրում եմ, որ չի գալու, բայց բացառված չէ, որ նաև ինչ-որ մի պահի որոշի, որ
ինչ որ մի պահի գա եւ այստեղ լինի, բայց ամենայն դեպս միչեվ այս պահը չի եկել, կարծում եմ այսօր չի գալու։ Իսկ ինչից է խոսափում արդյոք հանդիպել շարժման անդամների հետ, շարժման դե մենք նաեւ այստեղ էինք իրենից պատասխան պահանջելու, պատասխան պահանջելու իր արածների այս օրերի ընթացքում, այս ամիսների, այս տարիների ընթացքում իր կատարած աղետալի գործողությունների համար պատասխան տալու։ Վերջի վերջում մարդը անպատասխանատվության չափուսաման պետք է ունենա, եւ մենք նաեւ այստեղ հավաքվել ենք այդ պատասխանները իրենից ակնկալելու, եւ պարզ է, որ մարդը պատասխաններ չունի, պատասխան չունի։ Իր պատասխանը մեկն է, ինքը այս ընթացքում կարողանում է մի բան անել՝ ուժային կառույցներին հրահանգներ տալ, ցուցումներ տալ, պրեմիաներ իջեցնել եւ կարողանալ ծեծ ու ջարդ իրականացնել։ Այդ մի գործառույթն է միջև հիմանը։ Ես կարծում եմ, որ արդեն այսօրվանից եւ այդ ուժային մեթոդներն էլ կարծում եմ օր-օրի կպակասեմ, որովհետև ուժային կառույցներում էլ են հասկանում, որ իշխանության օրերը մոտ են հրաժարականի, եւ ես կարծում եմ, որ իրենց մոտ էլ կան բավականին լուրջ տարաձայնություններ ու խոսակցություններ։ Համենայն դեպս 3 երեկոյան ինձ այդպիսի խոսակցություններ են հասել, որ ոստիկանական համակարգում լուրջ խնդիրներ կան։ Հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանից հետո այս երկրում ապրել եւ գործել կարող են, եւ պատահական չէ նաեւ երեկվա որոշումը, երբ ծեծ իրականացված անձը հեռացվել է համակարգից, ասենք դրանով փորձում են ինչ-որ մի բան ցույց տալ։ Նաեւ միջազգային կառույցները էլի մեր տեղեկությունների համաձայն որոշակի ճնշում են գործադրում։ Տեսնենք ինչ կլինի։ Այն, որ իր ամենակարևոր արձանագրում պետք է անենք, որ ժողովուրդը, ի պատիվ ժողովրդի, ժողովուրդը հետ քայլ չի անում, շարժում է դեպի առաջ, իսկ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ արձանագրում է պարտություն։ Կիրացում էլ այդ պարտությունն ինքը արձանագրել, Երևանում էլ այդ պարտությունը արձանագրել, հիմա էլ այդ պարտությունն ու ձախողումը ու նաև տեսնում ենք, միչև այս պահը չգիտեմ, կգա, թող գա եւ մեր հարցերին պատասխանի, շատ ավելի լավ, չի գա, մենք էլի հերթական արձանագրումը կանենք, որ փախչում է իրականությունից, բայց այդ իրականությունից երկար չես կարող փախչել։ Մի օր պետք է այդ իրականությանը հաշվի նստես, եւ այդ օրը մոտ է։ Վերջը մի օր պետք է այդ մարդը պատասխան տա իր արածների համար, անդադ փախչելով չի կարա, ստերով, փախուստով, կեղծիքով, ոստ որ Ա կետից Բ կետ է տեղափոխվում, 10,000 մարդ հետը տեղափոխում է։ Հանգիստ այդ մարդը հաց ուտելու չի կարող, հաց ուտելու գնա հանգիստ, քնելու, իշեր էլ մղձավանջներ են տեսնում, մղձավանջներ։ Այո, այո, գիտեք ոնց, մարդը կարա բոլորին խափի, բայց ինքը հասկանում է նաև իր հոգու խորքում առողջություն, իր հոգու խորքում հասկանում է, որ թեպետ կարող է շատ-շատերին խափել, բայց ինքը հասկանում է, որ մեղքի բաժին իր այնքան մեծ է, որ վաղ թե ուշ պետք է պատասխան տա, պատասխան տա այս տարիների ընթացքում կատարված են բոլոր չարագործությունների, կատարված են բոլոր աղետների համար, որի անձնական պատասխանատվությունը կրում է ինքը, եւ իր հետ նաեւ այն մարդիկ, որոնք որ ապօրինի որոշումներ են կայացրել, խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու օրենքները։ Դրանք շատ-շատ մեծ են, այսինքն իրենք մտածում են, որ թե մի օրենք խախտելով ավել, մի օրենք խախտելով պակաս, որևէ մի բան չի փոխվելու, բայց հավաստիացնում եմ ձեզ, իրենք ոչ թե շարքային ինչ-որ մի կարմիր գիծ են հատել, այլ ճակատագրական սխալներ են իրականացրել։ Այդ ճակատագրական սխալները հայ ժողովուրդը չի կարող ներել։